Hi, Gevorkyan. Տիկին Կոստանյան, իմ հարցը գուցե մի քիչ, չգիտեմ, ոչ տնտեսականը ինչի, հա։ Դուք որքանով եք վստահ, որ հենց հարկային արտոնությունների բացակայությունն է պատճառը, որ Հայաստանում լավ ֆիլմեր չեն նկարվում, եկեք անկեղծ խոսենք։ Որքանով եք վստահ, որ ֆինանսական միջոցների բացակայությունն է պատճառը, որ Հայաստանում լավ ֆիլմեր չեն նկարում, էլի անկեղծ խոսենք։ Ու վերեմ վերջին օրինակը, հա, ֆինանսական անսահման հնարավորություններով օժտված մեկը պատվիրեց Հայաստանում ֆիլմ, որը ցուցադրվեց բոլոր կինոթատրոններում, այսպես կարծում եմ կռահեցիք ինչի մասին է խոսքը, անտաղանդ, անբովանդակ, հիմար մի հատ ֆիլմ։ Ասենք այդ ֆիլմը հետագայում պիտի ստանա, հա, նմանատիպ ֆիլմերը հետագայում կստանան հարկային արտոնություններ, հա, իմաստը որն է։ Շնորհակալություն։ Ձեր պնդումը կարելի է տարածել նաև այսօրվա իրականությունում, այսօրվա մեխանիզմով և համակարգով գործող կառույցի կողմից աջակցություն ստացած ֆիլմերի վրա ևս։ Միանշանակ պնդում բնականաբար չեն կարող անել, որ որն է երաշխիքը, որ ապագայում հարկային արտոնություններ պետք է տալ այնպիսի ֆիլմերի, որոնք չարժեն։ Դրա համար կան մրցութային հանձնաժողովներ, որոնք էլ որ այդ նախագծերը պետք է իրենց ֆիլտրերով անցկացնեն ու արդեն որոշեն պետական հատկացում կարելի է, թե չի կարելի տրամադրել այդ նախագծերին, և բնականաբար ըստ այդմ էլ ցուցադրվելու են հետագայում դրանք կինոթատրոններում կամ հեռուստատեսությամբ, թե ոչ։ Այսօր մենք ունենք նաև պարտադիր կոմպոնենտ, հա, հայկական ֆիլմերի, եթե չեմ սխալվում, 15% պարտադիր ցուցադրմանն է վերաբերվում, որ հեռարձակողները պետք է ազգային ֆիլմերին 15% ազգային ֆիլմեր ցուցադրեն։ Եթե տրամաբանությամբ առաջնորդվենք, ուրեմն ընդհանրապես պետք է նաև այդ պարտադիրությունը հանեին։ Արձագանք։ Երաշխիքները, նայեք, հարկային արտոնություն ժամանակը վերջացել է, թողենք արձագանքի, հա, հետո կբան կանենք։ Խնդրեմ, Գևորգյան։